Այժմ եղանակային կանխատեսումների մասին մեր երկրում։ Վրաստանում եղանակային փոփոխություններ են սպասվում, Վրաստանում մինչև սեպտեմբերի 8-ը սպասվում է համեմատաբար զով և ժամանակ առ ժամանակ անձրևային եղանակ։ Այս մասին հայտնում է շրջակա միջավայրի ազգային գործակալությունը։ Տեղեկության համաձայն օդի ջերմաստիճանը հարթավայրում կլինի +21 +26 աստիճան սեպտեմբերի 8-ից արևմտյան Վրաստանում, իսկ 9-ից արևելյան Վրաստանում կդիտվի առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանն էլ կբարձրանա։